Հեսույ արջիլ խաբաձ է բոլու դրոյս կիտևերդ ակտուալուր սակիտխս գամոյխ մարով մաղլիսիս արջևնը կոմիսիս թամջտոմարիս պոստզ է, աջերս պտարովիս թամջտոմարը սականում դեպլու օրգանուստույս ախալի կանդիատուրիս արդգեն արսատգեն կանդիտատուրաս։ Արդգեն կանդիտատուրիս կանդիտատուրա սեղարը էրտխել կենչի, կենչի սխրա մողթա էրտխել դա, ես սխնոմազ է մողթա, չեմ մե մեոր է ջերծ արդգեն արգանմի խործել է բիա, ու մաղլես ապջոս ուպլեբա, թու չարուարդա արիս որիգզա, ունդումցա ամգզերպսեց արիս ասետքակ մուսասրեպեմի սխադասխա, չույն գավիլիտի ուրիդուլած ամարդլեպրուվատ, չույն շեգուծլիատուարը իսև դարչենիլի որի կանդիդատուրի դան ծարուադգինոտ, ան